Լուիզ, իսկալ ո՞ս ակոն ու քուրդ են պատվիրել այդ քիլերին։ Դե, չի գիտեմ, ես կտակի հետ կապված ուզել են վրեժ լուծեն։ Չէ, աստված իմ, ես չեմ ուզում մտածել, որ քույրս է մահնա ցանկացել։ Չնայած հիմա ես արդեն ոչ ոքի չեմ հավատում, ոչ մեկին չեմ վստահում։ Ինձ որ հավատաս ու վստահես, ամեն ինչ լավ կլինի։ Ես իմ ամենակ ուզում եմ մեռնեմ, Լեո։ Պատկերացրու էդ հիմա միակ տարբերակն է։ Ես էլ եմ ուզում, որ մեռնես, Լուիզ։ Խենթ մի ճանապար, որտեղ կկորի ներկան։ Դահանուն կյանքի պայքար է, փրկության նոր ճանապար է, որը անցնելով կգտնես սեր։ Չեք ուզում ինձանից, հանգիստ թողեք էլի։ Պարոն Նավայան, որտեղ է գտնվում ձեր կինը հիմա։ Ես օգտվելու եմ իմ լռելու իրավունքից։ Ես ձեր ոչ մի հարցին չեմ պատասխանում։ Պարոն Նավայան, դուք պատրաստ եք պարզան տալ ձեր տիկնոջը։ Ես ոչ ձեր հավեսը ունեմ, ոչ էլ ձեր ժամանակը։ Պարոն Նավայան, ձեր կինը մեղադրվում է մարդասպանության մեջ։ Ինչ է սպասվում ձեր բիզնեսին։ Կլուծարվի այն, թե այն կշարունակի ղեկավարել միայնակ։ Ինչ եք ուզում, հանգիստ թողեք էլի։ Դա ի՞նչ է, որ ձեր կինը երկար տարիներ սիրային կապի մեջ եղել Ժակ Հակոբյանի հետ։ Մի նկար է երեխուն, մի նկար եք, ում եմ ասում դե, դեր հավեսը չունեմ, ոչ էլ ժամանակը, հավես իրս չունեմ։ Մի կան։ Ես ինչ է։ Անցնեք ներս կասեմ։ Ուր, դիկա ուր։ Ես կարա։ Լսի, ինչ ես գորգրում, քնած մարդ կա։ Լավ եմ անում, գորում եմ, դե տանը մնա, հեսա գալիս եմ։ Լսի, կարող եմ ընթերելի պոչի տեն նստել, ինչ ես ես քան ագրեսիվ, թե հետենց ասա ես թռնեմ տնից, դուր ես գալիս։ Ուֆ, կարա, լավ էլի, քո միակ պրոբլեմն է այդ ոստիկաններն են, դե լավ, հեսա գալիս եմ։ Ոչ մի տեղ էլ չես գրում։ Չի հասկացա, Զարա։ Ես ինչ եղավ քեզ, է։ Երեկ ոնց որ թե համաձայն էիր, որ քրոջդ դատի տանք։ Էդ ինչը փոխվեց որ, հա։ Ահա, լավ, հասկացա։ Երեկվա քենը դե շարունակում։ Ինչա Սոնան մի երկու անգամ բան ասել, չէ։ Ես քեզ երեկ գիշեր մեռը բացատրելով ասելով, որը որից հետո է։ Դու էլ ասեցիր վերջ, այս թեման փակված է, էլ չենք խոսում, ի՞նչ է շարունակում, որ, հա։ Ես ի տարբերություն քեզ, մեր ընտանիքի շահերն եմ պաշտպանում, մտածում եմ, թե ո՞նց անենք, որ այդ փողերը հետ բերենք, իսկ դու ի՞նչ ես անում։ Դուր, ես գնում եմ դատարան։ Հիշում ես Լուիզը ինչ ասեց։
ասեց, որ հերդ ուզելա սախ փողերը իրան կտակի։ Ինքն էլ իբր հորդ համ ուզելա, որ չէ, պապ ջան, արի հավասար քեզ այդ փայը։ Ու չգիտես ոնց հաստացվե, ինչ որ հրաշքով այդ փողերը կտակվելա իր աղջկան։ Հլը մտածի, ինչ որ բան ինչի, հա, չի բռնում իրար հետ։ Հասկանում ես դու։ Ես քեզ ասեցի, դու ոչ մի տեղ չես գնա, սա քո չես լսում։ Ինչի զառա, ինչի։ Ինչը փոխվեց։ Մի ամիս ժամանակ էր ուզում, չէ՞, սպասեցինք, հավատացինք իրա խոսքերին։ Ուրա, տվեց այդ փողը։ Չէ, որ մի խնդրողին են տալի, հա։ Էսի խնդրողի դար չի, էսի պիտի վերցնես, տալու դար չի։ Գցում են, գետի տերորում են, վրովաստում են, ոնց որ քուրը տարեց։ Սակո Լուիզը մարդասպան է, ու փախել է, հասկանում ես։ Ինչ, քո սուրբ քուրը։ Մենակ չասես, որ Սմբատին ասպան է։ Չէ, Ժակին ասպան են։ Նոր թիվիով տեսա, թե ոնց էր Սմբատը ելույթ ունենում, ու ասում էր, որ Լուիզը մարդ ասպանել, ու որ դավաճանել է իրան։ Աստերն, պաստորը քուրդ մենակ կծող չի, լիրպելը։ Ձենըդ! Ես դու երեկ լրիվ ուրիշ մարդ է իր զառա, լրիվ ուրիշ բան է իր մտածում քրոջդ մասին։ Սակո, ուրեմն մինչև Լուիզի բոլոր հարցերը չկարգավորվեն, դա դի մասին էլ չխոսես, հասկացար։ Թե չէ ինչ։ Կբաժանվեմ։ Իսկ հիմա մենք գնում ենք Լուիզենս տուն։ Գնա, ես այդ Սմբատի երեսը չեմ ուզում տեսնեմ։ Սակո, մենք գնում ենք Լուիզենս տուն։ Թույլ կտաք, պարոն մայոր։ Արի։ Սմբատ Նավոյանի երեկվա զանգերն են տպել ու արգել։ Եա, հետաքրքիր բան կա։ Հա, Սմբատը մինչև ոստիկանություն զանգելը, սպանությունից հետո երկու հոգվել է զանգել։ Ճշտել ես համարների տերերի ինքնությունը։ Ճշտել եմ, մեկը տիկնոջ Լուիզայի համարն էր, մյուս բաժանորդը մի քիչ կասկածելի։ Լավ, էլ մի շարունակի, պարզ արդեն։ Այդ բաժանորդը կամ հոգեկան հիվանդա, կամ էլ մահացած։ Ճիշտ այդպես, պարոն մայոր, համարի տերը մի շաբաթ առաջ էր մահացել։ Ու չգիտես ինչի, Սմբատ Նավոյանը մահացածի հետ խոսում է 30 վայրկյան, րոպե 25 վայրկյան էլ կնոջ հետ։ Բայց դեպքում ինչի էր մեզ հարցնում տիկին Նուրա։ Դե քանի որ ես ենթադրություններով չեմ առաջնորդվում, էլ գերադասում եմ ամեն ինչ հենց տեղում ճշտել, դրա համար այդ հարցը հենց Սմբատին էլ կտամ, ազատ ես։ Լսում եմ։ Ես վերցրու։ Սպասի դեղը տամ։ Սմբատ խնդրում եմ, էլի։ Այդքան միանհանգստացի, Նիկա այդ ամեն ինչ լավ է լինելու։ Դու չես ջոգում, երեխես հեռախոսին չի պատասխանում։ Իրեն վնաս տված չունի։ Դա ավելի Սմբատ։ Ես դիտմամբ հետևից չգնացի, որ ավտոն ավելի արագ չքշի իրեն վնաս տա։ Ախր ինչ ես անհանգստանում, Նիկան խելացի աղջիկը, ուշ թե շուտ կգտնվի, ինքը այդպիսի բան չի անի։ Հա։ Ինչի զանգին չես պատասխանում։ Կներեք, չէի լսել։ Նիկան ուրա։ Նիկան, հա, Նիկան իմ տանն է։ Դες ինչ եմ ասում։ Նիկայն այդտեղ կպահես։ Երեխուս ոչ մի տեղ չթողես գնա։ Գլխովս պատասխան տալու երեխուս համար։ Տեսար, բա որ ասում եք կգտնվի։ Չէիր հավատում։ Իսկ հիմա նկարվորը գիտես որն է, որ Լուիզին գտնենք։ Ուր այդ աղջիկը։ Ինչ Լուիզա, գրողի ծոցմա Լուիզան։ Ես իմ երեխու համար եմ անհանգստանում, իմ վնաս չտա երեխես, Լուիզ։ Սմբատ կներես, բայց ես չեմ հավատում, որ Լուիզը քեզ դավաճանել է, այն էլ Ժակի հետ։ Հիմա ինչ ես ուզում, որ ես իմ աչքի տեսածին էլ չհավատամ։
Ես եմ տեսել նրանց։ Ինչ ես ուզում, որ մտածեմ։ Չգիտեմ։ Սաղը պաշտպան դարակ, ես էլ մեղադրող, հա։ Ժակը իմ ընկերն էր։ Եթե Լուիզը թույլ չտար, Ժակը իրան մոտ չէր գնա։ Դու ես պետք է հենց առաջի օրը Ժակի ակաշները կտրեի, քացով քամակին տայ դուրս անեի։ Դոմենակ Ժակին չէ։ Կրոջը աղջկա ակաշներն էլ պետք է կտրեիր։ Ես հիմա ոնց եմ փողոց դուրս գալու։ Ոնց եմ նայելու մարդկանց աչքերին։ Փողոցում ամենասող կարա թքի երեսիս։ Բայց երեխես։ Ոնց ապրելու երեխես։ Էդ ինչ են ասում իր մոր մասին։ Ատենց տենց մերա լինում։ Ես տենց մոր։ Լավ չեմ հասկանում, ոնց կարող քրոջս էլ տենց բան լիներ։ Եղավ էլի։ Ինչ երեսով եք ես տում մեկել։ Մնացել էր դու իմ հոր փողերով առած տնից ինձ հանես դուրս։ Հա, որովհետև քուրդ գլխիցս թռել է։ Լսի տղա, ոչ մի նորմալ տղամարդու գլխից ոչ միքին չի թռնում։ Կնգատ հավաքի ու դավա ես տնից։ Դու մեզ ոբշե մի ասա, ի՞նչ անենք։ Այդքան լավ տղա էիր, կնգատ գյամերը քաշեի։ Հա, ես քեզ ատ։ Հարողություն։ Դուրը բաց էր, ոչ եմ խանգարում։ Չեք խանգարում, պարոն Քննիչ, համեցեք։ Մենք ուլ հետոք խոսեմ, գնացինք զոր։ Լուիզի գործով Քննիչն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կտել եք Լուիզին։ Դեռ ոչ, բայց կուզեի առանձին խոսեինք։ Համեցեք։ Քենիս ու բաժանողս էին։ Հենց ասեցի, որ Լուիզը լիրփա հարձակվեցի վրես։ Իսկ միգուցե ինչ-որ բան գիտեին, դրա համար էին պաշտպանում։ Դա ինչ գիտեին, նրանք ինչ կարան իմանալ։ Ես եմ տեսել, ես, ինչ-որ տեսել եմ, ես եմ տեսել։ Ուղղակի, հոգեվիճակը հիմա ինչ է։ Հիմա պատկերացրեք ձեր կինը ամենամտերիմ ընկերոջ հետ։ Ես չեմ ներելու Լուիզեին, չեմ ներելու, ոնց կարել է այդքան ստոր լինել։ Ես չեմ ներելու իրան, ես ինձ չեմ ներում, որ այսքան ժամանակ հավատացել եմ դրան։ Ինչ որ մի բան են չի պարոն Քննիչ։ Ոչ մի բան էլ են չի։ Փոքր նյուանս կա ճշտելու, Սմբատ։ Ջոգիր, որ սրանք մարդ չեն։ Ես այդ Սմբատի քթերից բերելու եմ։ Ու հասնում ա։ Լուիզի գլուխն ա կորցրել ուղղակի։ Հա, հիմա էլ կասես, որ չես ուզում գործը դատարան մտնի։ Չէ, չեմ ուզում, Սաքո։ Ցնդար զար։ Թողենք այդ սաղ փողերը Սմբատը դնի տակը ու վայելի։ Ով քեզ տես բան ասեց, Սաքո։ Ես մեռել եմ, որ թողեմ այդ Սմբատ կոչեցյալ հորս փողերը վայելի։ Ու այդ ո՞նց ես պատկերացնում, եթե չես թողում գործը դատարան մտնի։ Մենակ իրան նման տականքներն են։ Պղտոր ջրում ձուկ որսում։ Քանի Լուիզի մասին ոչ մի լուր չկա, փողերից ոչ մի խոսք մոտս չխոսաս, Սաքո։ Ոչ մի խոսք։ Չեմ կարող, չեմ դիմանում։ Զսպի քեզ, ուրեմն, Սաքո։ Ինչ-որ մի բան ստեղ տարօրինական։ Սկզբից Նիկային ամբողջ գումարը պապան կտակում, հետո Լուիզը դառնում է հանցագործ։ Ինչ-որ մի բան այն չի։ Ոնց որ թե Սմբատին դուր եկավ, որ Լուիզը իրան դավաճանեց, որ անհետացավ, ոնց որ ազատվի Լուիզից։ Սմբատի դեմքը
ընդհանրապես դավաճանված տղամարդու կամ նեղված տղամարդու դեմ չէր։ Ստեղ մի բան այն չի։ Ա, մինչև դու դուտս քցես բռնես, Սմբատը սաղ փողերն իրանով կանի։ Սմբատ, պատել է այնպիսի մի բան սպանությունից հետո, որը որ դու մեզ չես ասել, ասենք խոսակցություն, դեպք, ինչ-որ իրադարձություն, թե ամեն ինչ այնպես է եղել, ոնց որ գրել ես։ Հա, քննիչ, եղել է տենց բան, որ ասեցիր հիշեցի, ձեր գալուց առաջ ես զանգել եմ։ Ում։ Հենց ուշքի եկա Լուիզին զանգեցի մի անգամից։ Ինչի՞։ Դե զանգեցի, որ ասեմ ուր էլ գնա գտնելու եմ, գտնելու եմ վիզը, կտրեմ, կցեմ շների, որ սպանելու եմ դրան։ Շատ սիրով զույգ եք։ Դա հենց սպանելու եմ, բա ինչ, ինչ ասես չասեցի, ինքն էլ ինձ, հետո ասեց, որ շպրտում է հեռախոսը, որ էլ չզանգեմ, հետո հիշեցի, որ ուրիշ համար ունի, բայց մոտս գրանցած չէր այդ համարը, հենց հիշելով հավաքեցի, բայց պարզվեց, որ սխալվել եմ, որովհետև հենց զանգին պատասխանեցին, մի անգամից սկսեցի գոռալու, ասել, որ սպանելու եմ իրան, մեկ էլ, մեկ ընդրից ասեց, աղբեր քեզ մի ճղի, սխալվել ես ու շնորհավորում եմ կոտոշավոր, ու հեռախոսը անջատեց Աննասունը։ Հաբա, հետո ինչի նորից չփորձեցիր զանգել Լուիզի կարծեցյալ ճիշտ համարին։ Ինձ արդեն մեկ էր, մի անգամից զանգեցի ձեզ, որ գաք ձերբակալեք Լուիզին։ Բա ինչին ես նախորոք չասեցիր այդ զանգերի մասին։ Հիմա եմ ասում, ի՞նչ տարբերություն։ Չէ, ու չեմ խաբում քեզ, ուղղակի հոգեվիճակս, այդ կատարվածը, ամենամտերիմ ընկերս, կինը, ախ, մեկա գտնել եմ դրան, սպանելու եմ դա, իրավունք չուներ հետս, այդ տենց որվեր։ Սմբատ, վերջ դուր է տանի մաստ սպարնալիքներիտ ու այդ սպանությունում մտքիցը տանի։ Լավ, ես հիմա գնում եմ, հենց կնոջիցը լուր ունեցակ, ես կհայտնեմ։ Հա, բայց լավ կլինի, որ ինձանից չուտ գտնեք Լուիզին։ Կրկնում եմ, որ գտա սպանելու եմ, դավաճան կինը ապրելու իրանք չունի։ Լավ, կպործեմ քեզնից շուտ գտնել, ու գիտես ինձ հետաքրքիր չի ակնհայտ մարդասպանով գործ բացահայտելը։ Շիշտու։ Հաստատ։ Ախր կյանքում խմած չկաս։ Այս էլ որ ուզեցիր զարմացա։ Այդ քեզ չի օգնի։ Ինձ ոչ մի բան չի կարող օգնի։ Վերջապես կասես ինչ է եղել։ Մամաս պապայիս դավաճանել է, ու իրա մոտիկ ընկերոջ հետ։ Ատում եմ իրան, ատում եմ մամային։ Վելքըմ շպրտված երեխեքի ակումբ։ Կարա դու լրիվ գժվել ես, դու չես հասկանում իմա ինչ ա կատարվում իմ հետ։ Դու չես հասկանում, թե դրությունը ուրա հասել, դու ոչ մի բան չես հասկանում, Կարա, թե դու լրիվ մտածել ես ու չես ուզում հասկանաս, թե ինչ ա կատարվել, Կարա, ես ատում եմ իմ մամային, ատում։ Հանիկա, մտածել եմ, ոչ մի բան չեմ տեսնում, չեմ զգում, չեմ հավատում, որովհետև մարդ չի կարա այդ ամեն ինչը ծնված օրվանից գա ու չմտանա։
կաշիս հաստացել է, որովհետև ինձ իմ մայրը ծնված օրվանից է դավաճանել, երբ թողել է ծննդատանն ու գնացել։ Ես հիմա բավական թքած ունեմ ամեն ինչի վրա։ Ու ես հաստատ գիտեմ, որ այս կյանքում ոչ սեր կա, ոչ բարություն, ոչ հավատարմություն։ Այս կյանքում դավաճանությունից բացի ուրիշ ոչ մի բան չկա։ Մեկ է, վերջի վերջո բոլոր իրար դավաճանում են։ Մամաները տենց չեն։ Իմ կյանքը ցույց է տվել, որ մամաներն էլ են տենց։ Մամաց սուրբ չէր։ Վերջ մի խոսը, ես ատում եմ իրան, ատում եմ, ես չեմ ուզում իրա երեսը տեսնեմ։ Նիկա, հանգստացի, աշխարի վերջը չի։ Աշխարի վերջն է, Կարա։ Դու չես հասկանում, որ իմ մաման չպետք է տենց բանաներ։ Դու չես հասկանում, որ ես իմ մամային սիրում եի։ Հա, երևում էր։ Օր չկար, որ իրար հետ չկրվեիք։ Հա, որովհետև ինքը ինձ ճնշում էր, ու ես իրար հետ կրվում էի, որ ինքն է հաստատվել, դու հասկանում ես։ Կարա, դու մի բան չգիտես։ Ես միշտ իմ մտքում երազել եմ, որ Կարա, ես միշտ երազել եմ, որ մամայիս նման լինեմ։ Ես միշտ ուզեցել եմ իրա նմանից պահեմ։ Ինքը իմ իդեալն է եղել, հավասարակշռված, ճիշտ։ Հասկանում ես? Չեմ հավատում։ Լավ, Կարա, նրանից ունես։ Չէ, մի գոռա։ Պապատ գիտի, որ ստեղ ես, ու ամեն րոպե կարող է գա։ Դու պատկերացնում ես ինքը ինձ ինչ կանի, եթե իմանա քեզ դրանից եմ տվել։ Վախ կոտ։ Իսկ ինչ չի հետաքրքրում։ Դուր քեզ ասում եմ, արագ։ Արմ ջան, բարի օր։ Լավ եմ, լավ եմ, դու ոնց ես։ Արմ, դու հելա առաջվա պես ծաղկածորի տարածքում ես, չէ։ Մի հատ հարցով ինձ պիտի օգնես, կյանքի ու մաման խնդիր ապեր։ Մի քիչ դժվար է, բայց մի խոսքով դիակի հարցա։ Արմ, դու գիտես, ես լավության տակ մնացողներից չեմ։ Պետք է այսօր գիշերը անել։ Լավ, ուրեմն մանրամասները արդեն կզանգվենք, խոսենք։ Մերսի, Արմ ջան։ Լսի, խնդրում եմ, արագ։ Կներես, բայց կոշիկները էլ պիտի հանեմ։ Ես քեզ արդեն պետք չի։ Այս ամեն ինչը մեկափարկություն չի լեա։ Կրիմինալիստը էքսպերտիզայից հետո հասկանալու է, որ մեքենայի մեջի դիակը տղամարդու էր։ Գիտեմ, այդքան բանը ես էլ եմ հասկանում։ Այդ դեպքում ինչի համար այս ամբողջ թատրոնը։ Լուիզ, ի տարբերություն քեզ, ես միշտ չի, որ օրենքներով եմ առաջնորդվում։ Կան նաև չգրված օրենքներ։ Դրա մեջ մտնում է ծանոթություն, ընկերություն, շրջապատի օգնություն։ Այս ամեն ինչից հետո ես քեզ ընդհանրապես չեմ հասկանում, Լեո։ Ինչ ես անում։ Ուզում եմ քեզ ավելի սիրունացնեմ։ Ոչ մի բան չեմ հասկանում։ Նորմալ է, չեմ զարմանում։ Որովհետև իմ հետ կապված ինչ որ պետք է եղել, որ հասկանաս, չես հասկացել։
Դու ես խնդրում եմ տենց մի նայ, հա վրաս։ Ես մարդասպան չեմ։ Ընդամենը ուզում եմ կյանքդ փրկելու համար ինչ-որ ճանապարհ գտնեմ։ Մի արա, Լևո։ Ես չեմ ուզում, որ դու իմ պատճառով կրկնակի մեղքի տակ ընկնես։ Ուշը, ես սրան արդեն սպանել եմ, բայց դու մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Կիլերը սպանելը դա ինքնապաշտպանություն էր։ Իսկ սենց հետքերը թաքցնելը դա արդեն քրյորեն պատժելի հանցանք։ Լուիզ, կլինի այդ օրենքներդ մի կողմ դնես, մոռացի հա հիմա դրանք, որովհետև քո իմացած օրենքների համաձայն 15 տարուց ոչ պակաս պիտի նստես։ Այդ օրենքներդ մոռացի, եթե ուզում ես նոր կյանք սկսես։ Ոնց մոռանամ, Լեո, եթե ամբողջ կյանքում ես ինքս եմ օրենք պաշտպանել։ Լուիզ, հիմա դու ուրիշ ելք չունես։ Եթե ուզում ես նոր կյանք սկսես, ուրեմն այդ գրված օրենքներդ պիտի դնես մի կողմ ու ապրես չգրված օրենքներով։ Իսկ եթե ես չկարողանամ դենց ապրել։ Կկարողանաս, Լուիզ։ Հիմա արդարությունը վերականգնելու միակ տարբերակն է ես։ Ու նաև աղջկա հարգանքն ու սերը վերադարձնելու, ուրիշ շանս չկա։ Դու ուզում ես, չէ՞, որ աղջիկը ճշմարտությունը իմանա։ Ուրեմն հանուն աղջկա, դու պիտի ամեն ինչ հաղթահարես, ամեն ինչի պիտի դիմանաս, հա թե չէ։ Սկսում ենք մեկ արտակարգ պատահարով։ Ըստ ոստիկանության մեզ տված հաղորդագրության, երեք գիշերը խոշոր վթար է տեղի ունեցել Գառնիի ձորում։ Մարդասպանության կասկածանքով ոստիկանության կողմից որոնվող Լուիզա Շահենի Նավոյանին պատկանող Պորշկայեն Մակնիշի 35GM715 պետհամարանիշներով մեքենան գլորվել է ձորը։ Ինչի հետևանքով մեքենան պայթել է, վարորդը անճանաչելիության աստիճան այրվել։ Ոստիկանությունը չի բացառում նաև ինքնասպանության վարկածը։ Ահազանգը ստանալուն պես դեպքի վայր են ժամանել ճանապարհային ոստիկանության շտապօգնության հրշեջ և փրկարար ծառայության աշխատակիցները։ Տեղում էր նաև Լուիզա Նավոյանի գործը վարող քննիչ Մայոր Մարկարյանը։ Ինչպես տեղեկացան կապիտան Ասատրյանից, ճանապարհի այս հատվածում հաճախակի են տեղի ունենում ճանապարհատրանսպորտային պատահարներ, և պատճառը հիմնականում արագության գերազանցումն է։ Ըստ վերջին ամիսների վիճակագրության, այստեղ տեղի ունեցել 8 վթար, որի արդյունքում զոհվել է 10, տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել 17 քաղաքացի։ Մեր փորձագետները արդեն տվել են իրենց եզրակացությունը, և ըստ այդ եզրակացության այրված մեքենայի մեջ գտնված դիակի մնացորդները պատկանում են Լուիզա Նավոյանին։ Եվ քանի որ հաստատվել է Լուիզա Նավոյանի մահը, հետևաբար նաև կարճվել է նրա դեմ հարուցված քրեական գործը։ Հետաքննության շահերից ելնելով ոչ մի հրապարակում չի լինելու։ Առայժմ ինձ չլսեց, մի քիչ խմել է։ Ձենդ կտրի, գնաս տեղից։ Բալես, Բալես, մի օր մնացիր ստեղ, հասկացանք, արի գնանք տուն, ես աղբանոցը քո տեղը չի։ Ինձ ստեղ շատ լավ է, ես ոչ մի տեղ էլ չեմ գալու։ Վալես, արի գնանք տուն, տանը կխոսենք։ Պապա, ես քո հետ ոչ մի բան չունեմ խոսելու։ Ես հասկանում եմ վիճակդ, բայց կյանքը շարունակվում է, այդ ինձ վերք չի եղել, որ ժամանակը չբուժի։
մամայի հասցրած վերքը կյանքում չի բուժվի։ Գիտեմ, բալես, զգում եմ, բայց մերդ ինձ ավելի վատա դաղել։ Մի խոսա, իրա մասին ուղակի մոտ մի խոսա։ Սոնա, եթե կարևոր բան չի, հետո կզանգես։ Ինչ ասեց Սոնան։ Բալես, մամատ մահացել։ Ես հրա տանն ես, ես ուր ես բացել։ Եթե ինչ ես տենց երկար նայում։ Հեջ, ոչ իմ բան, հեսա դորս եմ գալիս։ Սպասի, հար, ես կդնես Ամերիկայի տոմսիտ փողի վերա։ Ու հաշվի, որ հեծանի վետ մուրտա եմ սարկել։ Ստանվարձն են տվել։ Չէ, մի հա տանվարձը։ Տնվորները աշկիս Արաբուլա են երևում, մինչև ամսի վերջ փողը չտվին տանից հանելու եմ։ Ես քո տված փողն ա, դոլար եմ արել, մտածեցի ասի հարուստի փողա, կարող ա խերով ա, էդ հաս Ամերիկա։ Պա, բայց էլ չեմ ուզում Ամերիկա գնամ։ Գլխիս լոլո չկարդաս, որտեղ հաց, ընդեղ կաց։ Էն հարուստի մաման ա մահացել։ Մերել ա լավ արել, իրա գործնա, օգորմի, ինձ ինչ։ Վախկատելներ, գետինի կմնար, հարուստա, ճողթ հաղում կլնի լավ հաց կտան, դու կմասին մտածի, բաղ միսոր, որ մերը սկի դագաղի փող չես ունենա։ Պապ, մարդա մերել, դու դագաղի մասին ես խոսում։ Ամեն մերն համար, որ դարդանեմ, ուր կհասնի։ Ապրի Արմանը։ Շատ լավ աշխատել, նայ, ոչ մեկ չի կասկացել, որ մեքենայի մեջ դու ես։ Այստեղ են ասում, որ փորձագետը տնից ա լինում, տղամարդ էլ կինա դառնում։ Այ, Լուիզա Նավոյանի մահը հաստատվելուց հետո նրա վրա հարուցված քրեական գործը կարճվել է։ Ինչ ասում, որ սեփական մահվան մասին լսել է։ Համաձայն եմ, բայց հիմա ստեղ կարևորը այն ա, որ մարդիկ հավատացել են դրան։ Գիտես, մի պահ իսկականից հավատացել էի, որ ուզում ես ինձ սպանել։ Հուսով եմ հիմա հասկացար, որ քո կյանքն է ուզում փրկեի։ Ինչ ահավոր գիշերեր չէ, բայց տեսնես այդ մարդը սպանել ընտանիք, երեխաներ ուներ։ Ավելի, Լուիզ, մենակ դու կար այր մարդասպանին խղճայր։ Լսի, եթե մենք այդ քայլին չգնանք, մեզ ուշտեշուտ սպանելու էին։ Ու ինչ որ արել ենք ճիշտ։ Ու դու չգիտեմ ոնց, բայց ես սովից մեռնում եմ, հենց հիմա գնում եմ խանութ։ Ու խմիչքել եմ բերելու, որովհետև շատ կարևոր նշելու բան ունեք, վերածնունդ։ Ես չեմ խմում։ Քեզ թվում ա, որ չես խմում։ Այդ Լուիզը չէր խմում, իսկ դու հիմա արդեն խմում ես։ Որովհետև շատ կարևոր բան ունեք նշելու։ Ճիշտ ա, մի քիչ վատ բան ա, մարդիկ քեզ մահացած են համարում, բայց դրա լավ կողմն էլ կա։ Քեզ չեն դատի, նորից քո հետևից կիլեր չեն ուղարկի։ Ու այն մարդ, ով ուզում էր կյանքդ խլել, քեզ նոր կյանք նվիրել։ Դենց որ ես առիթը բաց թողելու չնշել է հանցագործություն։ Դե լավ, ես արդեն գնամ խանութ, իսկ դու նորացնի համար մի հատ անուն մտածի։ Thank you.
ինձ շատ դուր եկավ սենյակը, ես երևի վարձեմ։ Հա, բայց փողը գրխանց, իրեք ամսվա։ Ճիշտ ասած, ես հիմա չեմ աշխատում։ Եթե կարելի է մեկ ամսվա նտամ, մինչև աշխատանք գտնեմ։ Չէ, ախպեր, իմը որ կա, փողը գրխանցա։ Այսօր կանխիկ, բաղը ապարիկ, կտաս կմնաս։ Բարև ձեզ։ Հաջող, արդեն ճամփում եմ։ Սենյակը չհավանեցիք։ Ընդհակառակը շատ հավանեցի։ Ուղղակի չեմ կարող միանգամից երեք ամսվական խավճարը տալ։ Պապիս, հավատում եմ այս աղջկան, չի խաբի։ Արի թող մնա։ Բայց ի՞նչ, դու նստ դարձրել ես քարվանսարա։ Մի ամսից ավելի ջեբս քամի է մտնում։ Էն դամորն էլ ասես փողը կտամ, տվես։ Առահ տվես։ Ես ես չեմ խաբի։ Խաբես։ Լավ մնա։ Էրիկ։ Մարի։ Ուրախ եմ, Մարի։ Զգացեք ձեզ ինչպես տանը։ Ուզում է շորիս դասավորել, բայց պահարանը փակա, բանալին կտաս։